Վինետ Հայաստան կանանց ռեսուրս կենտրոնների ցանցի անդամ կազմակերպությունների գործակցության խթանման նպատակով ՀՀԿ Երևանյան գրասենյակը կազմակերպել է Վինետ Եվրոպայի պատվիրակության այցը Հայաստան։ Գործընկեր կազմակերպությունները Գորիսում աշխատաժողովի ընթացքում ներկայացրել են իրենց գործունեության շրջանակները, քննարկել համագործակցության հետագա հնարավորությունները։ Ողջունելով հյուրերին, Վինետ Հայաստանի նախագահ Ռուզանա Տորոզյանը կարևորել է ռեսուրս կենտրոնների ազդեցությունը համայնքներում, որտեղ ցանցը ստեղծել է շուրջ 100 աշխատատեղի հնարավորություն կանանց համար։ Ներգրաված լինելով տարբեր ծրագրերում կանայք վերականգնում են հին ավանդական արհեստները, նաև կայուն եկամուտներ են ստանում, իսկ գործընկերության շրջանակների ընդլայնումը նոր հնարավորություններ կստեղծի կանանց համար։ Հավատում եմ, որ այսօրվա ձեր այցելությունը Հայաստան նույնպես ինքը հնարավորություն կտա համագործակցության նոր եզեր քննարկելու եւ պլաններ նախագծելու համար։ Մենք համատեղ կարողանանք իսկապես կարևոր փոփոխություններ բերել ուղղված մեր կանանց կյանքի բարելավմանը։ ՀՀԿ Երևանյան գրասենյակի աջակցությամբ 2009 թվականին հիմնադրվել են կանանց ռեսուրս կենտրոններ Գորիսում, Կապանում և Մեղրիում։ Կենտրոնները ձևավորել են ցանց, հիմնադրելով ևս 4 կենտրոններ՝ Սիսիանում, Եղեգնաձորում, Իջևանում, Դիլիջանում, և 2014 թվականին դարձել են Վինետ Եվրոպայի անդամ։ Այս հանդիպումը տարիների աշխատանքի կարևոր արդյունքներից մեկն է։ Ես իրապես գնահատում եմ Սյունիքի ռեսուրս կենտրոնների ջանքերը։ Նրանք հասել են ոչ միայն Հայաստանի այլ համայնքներ, նաև Շվեդիա։ Գնահատելի է, որ փորձում են օգնել Հայաստանի բնակչությանը, որպեսզի լինեն ավելի հաջողակ։ Ցանցը պահանջում է աշխատանք, ջանքեր և հաղորդակցություն։ Շնորհակալություն յուրաքանչյուրին, ով անդամակցում է Վինետ Հայաստանին, նշել է ՀՀԿ Երևանյան գրասենյակի ժողովրդավարացման ծրագրերի ղեկավար Օլիվեր Մքոյը։ Վինետ Եվրոպա ցանցի նախագահ և տնորեն Բրիտ Մարի Սյուդերբերգ Թորստենսոնը, ներկայացնելով եվրոպական ցանցի գործունեության առանցքային ուղղությունները, ընդգծել է, որ Վինետ Եվրոպայի գործունեությունն այժմ ուղղված է կանանց ձեռներեցության զարգացմանը, նորարարության և տեղեկատվական տեխնոլոգիաների առաջխաղացման աջակցմանը, աշխատաշուկայում կանանց համար հնարավորությունների ստեղծմանը։ Քանի դեռ աշխատանքի, աշխատանքային պայմանների, պետության և տարածաշրջանային կայունաճի համար հավասար պայմաններն ու հնարավորությունները, այդ թվում կանանց և տղամարդկանց համար նորարարության և ձեռներեցության հնարավորությունները չեն գերակշռում, մենք գործունենք խտրականության հետ, նշել է Վինետ Եվրոպայի նախագահը։ Խոսելով Վինետ Հայաստանի կողմից իրականացվող ծրագրերի մասին, խորհրդի անդամ Ծովինար Հարությունյանն ընդգծել է, որ դրանք ինքնանպատակ չեն և նպատակողված են սոցիալական արդարության հաստատմանը, ռեսուրսների նպատակային օգտագործմանը։ Երկու հիմնական պատճառ կա, հա, ինչի ենք մենք նմանատիպ ծրագրեր անում։ Առաջինը դա ընդհանրապես սոցիալական արդարության խնդիրը։ Եթե բնակչության կեսը կանայք են, եթե բնակչության մեջ կան տարբեր խավեր, աղջիկներ, տղաներ, ծերեր, երեխաներ, բոլորն ունեն տարբեր խնդիրներ, տարբեր կարիքներ, տեսակետներ, եթե ուզում ենք մենք արդար լինենք, պետք է բոլորի կարծիքը հաշվի առնենք և բոլորին փորձենք ներգրավել այս տարբեր գործընթացներում։ Հնարավորությունների ոչ ճիշտ օգտագործումն է և ռեսուրսների ոչ ճիշտ կառավարումն է։ Իսկ Հայաստանի համար, փոքրիկ երկրի համար, որ նույնիսկ կան մարտահրավերներ, արտաքին, ներքին խնդիր, կոնֆլիկտ, ճգնաժամ, ցեղասպանության ճանաչման խնդիր և այլն, եթե մենք չօգտագործենք մեր բնակչության կեսի պոտենցիալը, ովքեր կրթված են, ովքեր կարող են, ովքեր պատրաստ են, մենք չենք հասնի, չենք ունենա այն երազելի Հայաստանը, մեր համայնքը, ընտանիքը, որին ձգտում ենք և ուզում ենք ունենալ։ Աշխատաժողովին մասնակցել են նաև թիմ ներկայացուցիչներ, ովքեր ևս կարևորել են այն ծրագրերը, որոնք ուղղված են համայնքների զարգացմանը և համագործակցության համատեղ նախաձեռնությունների մշակման պատրաստակամություն են հայտնել։